Շնորհակալ եմ, պարոն նախագահ։ Ես ցանկացա դրական նոտայով ամփոփել այսօրվա նիստը, քանի որ այսօր առաջին անգամ նշվում է հայրերի օրը Հայաստանի Հանրապետությունում եւ քանի որ արդեն անառարկելի ճշմարտություն է, որ քաղաքացի Կտրիչ Ներսիսյանը զավակ ունի, ես ուզում եմ ամենայն անկեղծությամբ շնորհավորել ձեզ, պարոն Ներսիսյան, հայրերի օրվա կապակցությամբ եւ արդեն քանի որ ճշմարտությունը բոլորի համար պարզ է, կարող եք հանգիստ վայելել այս օրը, նշել ձեր զավակի օրը, հայրերի օրը եւ վերջապես ուրեմն կայացնել որոշում վերադառնալ աշխարհի կյանք, որտեղից էլ փաստորեն եկել էիք կաթողիկոսի պաշտոնն եք զբաղեցրել։ Եւ ամփոփելով ընդհանուր թեմաները, սկզբում Ռոբասերժական բանդային հանեցին ժողովրդի իշխանությունը գողանալու համար, տեսանք նրանց հետ ինչ եղավ։ Հիմա արդեն քաղաքական լուսանցքում են, շուտով էլ պատմության աղբանոցում են հայտնվելու։ Հետո Գենշտաբի իրենց ստրուկ զինվորականներին հանեցին ժողովրդի դեմ, տեսանք նրանց հետ ինչ եղավ։ Հիմա էլ որոշ հոգևորականների են հանել ժողովրդի դեմ ու կտեսնեք, թե նրանց հետ ինչա լինելու։ Շնորհակալ եմ։